Բարևձեց հարգելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանի բացում ենք փակագծերը հաղորդաշարն է։ Տաղավարում հյուրընկալել են բանալի ընտանիքի կենտրոնի հիմնադիր, ֆրանսիական հոգեվերլուծական դպրոցի հոգեթերապևտ, կլինիկական հոգեբան Նարինե Իսրայելյանին։ Բարևձեցիք Իսրայելյան, շնորհակալ եմ, որ մեզ տաղավարում եք։ Ես շնորհակալ եմ նույնպես։ Թեման, որի մասին պետք է խոսենք եւ քննարկենք, երեխան եւ նրան շրջապատող ներկայիս աշխարհն է։ Դուք ունեք մասնագիտական ծրույցի ընթացքում միջև եթեր մտնել, դուք ասացիք, որ արդեն 30 տարի է, ինչ այս ոլորտում եք եւ բավականին մեծ գիտելիքներ եւ փորձ ունեք, որը պետք է փոխանցել։ Ինչ եք արձանագրել շրջապատող աշխարհի ընկալումը, ինչպիսին է երեխայի մոտ եւ տարիքային առանձնահատկությունները որոնք են։ Եվ մի գուցե մի փոքր էլ բանալի ընտանիքի կենտրոն, ինչու բանալի եւ ինչի ընտանիքի կենտրոն, սովորաբար լինում է հոգեբանական կենտրոն կամ մանկական կենտրոն, ինչու հենց բանալի ընտանիքի կենտրոն։ Սկսեմ հենց այդ բանալի բառից, որը մենք շատ ենք օգտագործում մեր կյանքում տարբեր առիթներով, երբ ի նկատի ունենք ինչ-որ բան բանալ, հա, բացելու եւ բացելու դեպքում կամ նորը տեսնելու կամ տեսնելու այն, ինչ մեզանից փակված էր, թաքցված էր, եւ այս դեպքում, եթե դա հոգեբանության հետ ենք կապում, իմաստը այն էր, որ օգնենք ընտանիքներին եւ առավելևս ընտանիքում նորը, դա երեխան է, իրեն բացահայտելու, իրեն հասկանալու եւ իհարկե օգնելու մեծանալու ճանապարհին, լինել աշխարհը ընկալող, լիարժեք, պաշտպանված ամենակարևորը, իսկ այդ պաշտպանությունը ձևավորում ենք իրենց համար մենք մեծերս, սկսած մայրիկից եւ հետո արդեն ընտանիքի մյուս անդամները, հետո արդեն այն մանկական հաստատությունները, որտեղ երեխաները նույնպես մեծանում են աշխարհը ճանաչելով, կրթվելով, եւ այս ճանապարհին նաեւ արդեն հետադարձ իրենք են բացահայտումներ անում եւ իրենց էլ ենք տալիս բանալիներ այդ բացահայտումները անելու։ Իսկ ամենակարևոր բացահայտումներից մեկը դա խոսքն է, խոսքով շփումը, եւ բանալի նաեւ այն իմաստով, որ իրենց հետ բանում ենք խոսքի դաշտը եւ խոսքով շփվելու դաշտը։ Իսկ ընտանիքը նկատի ունեք, որ եթե ընտանիքում կա խնդիր, բոլորը պետք է աշխատեն այդ խնդրի շուրջ։ Իհարկե, եթե ընտանիքում կա միջանձնային խնդիր, եթե ընտանիքում կա զգացումների դրսևորելու որոշակի մշակույթ, իրենց ամենա, այսպես, արտահայտված հայելին դա երեխաներն են, եւ երեխաները, բացի նրանից, որ գենետիկական նախադրյալներ ունեն, հա, իրենց ծնողներից ստացած, նաեւ իրենք ծնողի վարքից, խոսքից, զգացումների կառավարումից են ձևավորում սեփականը, այնպես որ երեխաները ընտանիքում բոլոր մեծահասական թամների եւ նաեւ նրանց շփումների հետագա կրողն են, եւ այդ առումով մենք ամբողջ ընտանիքին ենք օգնում երեխայի աչքով տեսնել մեծ աշխարհը, որը իրենք են բացահայտում եւ որի բանալին իրենց ձեռքում է։ Տարիքային առանձնահատկությունների մասին փորձենք խոսել, եւ ընդհանրապես ծնողը ինչպես կարող է հասկանալ, որ երեխայի վարքագծում կան շեղումներ եւ պետք է դիմի հոգեբանի, քանի որ հենց երեխաներից ենք սկսում խոսել այսօր։ Շատ մեծ ափսոսանքով պետք է ասեմ, որ թիվը խնդիր ունեցող երեխաների շատ շատ է եւ գնալով շատանում է։ Երբ տարիներ առաջ կար այսպիսի կարծիք, որ 2025 թվին մենք մոտենում ենք ամեն երկրորդ երեխան խնդրի առկայությամբ, ես շատ այսպես հուսահատվում եի եւ գուցե ընդդիմանում եի, ասելով՝ չի կարող այդպես լինել, բայց հիմա ես համաձայնվում եմ, որ շատ-շատ են երեխաները, որոնք հոգեբանական խնդիր ունեն, իսկ հոգեբանական խնդիրը չլուծելու եւ չհաղթահարելու դեպքում մենք վտանգված ենք, դա արդեն եւ երեխաները եւ մեծերը վտանգված ենք, արդեն դա առողջական եւ վարքային ուրիշ խնդիրների փոխանցելու, եւ այդ պատճառով հոգեբանական խնդիրները պետք է շատ շուտ կարողանալ տեսնել եւ աշխատել հաղթահարել հետագա բացասական զարգացման զգուշությունից,
հա, եւ իհարկե կան հոգեկանի զարգացման փուլեր, որոնք շատ վաղուց ուսումնասիրված են, բացահայտված են, թե մեր որ հոգեկանի կառույցը, որ տարիքում ավելի ակտիվ է, մասնագիտական լեզվով դոմինանտ է, եւ այս տարիքում, եթե մենք երեխային օգնում ենք ինքնաճանաչ լինել եւ իրեն շրջապատող աշխարհը այնչափի, ինչքան ունակ է ճանաչել մեր օգնությամբ, մեր միջնորդությամբ, հետո արդեն ինքնուրույն լինելը իրենց մոտ ավելի հեշտ է լինում։ Եվ այդ կարևոր երկու փուլեր, հոգեբանական զարգացման երկու փուլեր, որոնք կոչվում են նեգատիվ փուլեր, պրոբլեմատիկ են, մանիֆեստացիոն են, այսպիսի մասնագիտական բնորոշումներ կան, դա 3-ից 7 տարեկանն է եւ դեռահասությունը, ну, այսպես եթե մի քիչ մեծ ծավալով վերցնենք, 13-ից 18 այդ տարիքում երեխաները առաջին անգամ ինքնուրույն փորձում են ճանաչել իրենց շրջապատող աշխարհը, ավելի ուշադիր են դառնում շրջապատող աշխարհի նկատմամբ, եւ այստեղ առաջանում է ներքին բախում, որովհետեւ ուզում են արդեն ինքնուրույն լինել, բայց գիտելիք եւ կարողություն դեռ չեն ձևավորել, եւ ես ինքս ցանկությունը, բայց դուք միևնույնն է ինձ օգնեք, պաշտպանեք, դա բախվում է իրար երեխաների մոտ, եւ այս տարիքում իհարկե դեռահասության մասին բոլորս գիտենք որպես շատ, այսպես ակտիվ եւ խնդիրներով, այո, լի տարիք, բայց նաեւ այդպիսին է 3-ից 7 տարեկանը, երբ երեխաները առաջին անգամ բախվում են մայրիկից հետո արտաքին աշխարհի նոր հարաբերությունների հետ, նաեւ իրենց սեռակառուցման հետ, իրենց մասին գիտելիքի ընկալման հետ, եւ նաեւ գնահատականների եւ իրենց նկատմամբ եւ արտաքին աշխարհի նկատմամբ, եւ այս տարիքում պետք է շատ ու շատ ուշիմ լինենք եւ շատ ու շատ ուշադիր լինենք եւ մեզ եւ երեխային, որովհետեւ երեխան, ինչպես ասեցի, եւ գենետիկորեն եւ նաեւ սոցիալական հարաբերությունների գիտելիքից ելնելով ըստ մեզ է կառուցում իրեն ինքնաճանաչումը և արտաքին աշխարհի հետ իրեն հարաբերությունները ձևավորում է շատ մոտ նրան, ավելի շուտ այսպես, օրինակելով մեզ, եւ օրինակը կարող է լինել դրական եւ երեխան մեզ կրկնի, օրինակը կարող է լինել բացասական եւ այդ դեպքում երեխան կամ այդ բացասականն է դրսեւորում կամ հակառակվելու համար խուճապի է մատնվում, որովհետեւ չի ընդրում շփման իրեն տարբերակը։ Տիկին Իսրայելյան, տեսեք, մենք երեխաների մասին ենք խոսում եւ ինչպես դուք ասացիք, տարիների ընթացքում փոխվում է եւ երեխայի վարքագիծը եւ ընտանիքի վերաբերմունքը, ամեն ինչը, շրջապատող միջավայրը ամեն դեպքում իր ազդեցությունը ունենում է։ Ներկայիս երեխաների հետ շատ ժամանակ կարծես թե չեն անցկացնում ծնողները, դրանք լինեն հայրիկները թե մայրիկները, այս տեխնիկական վերազինումը եւ այլն, ինչպես են դրանք ազդում երեխաների գիտելիքի ձևավորման վրա։ Ու ես հիշում եմ, որ սեպտեմբերի 1-ից առաջ ամբողջ Facebook-յան սոցիալական ցանցերում մայրիկները հուսահատ գրեցին, որ սկսվում են մեր տանջանքների ժամանակը։ Եվ այստեղ հարց է առաջանում, մայրիկների երեխա կա, որ ինքնուրույն է, բայց երեխա կա, որ ինքնուրույն չի, երբեմն մայրիկներ կան, որ շատ ուրախալի են, մայրիկներ կան, որ անտարբեր են, բայց ամեն դեպքում երկու դեպքում էլ բոլորի համար այդ սեպտեմբերի 1-ի գալը կամ աշնանային արձակուրդներից հետո նորից դպրոց գնալ ընտանիքների համար կարծես դառնում է խնդիր։ Ափսոսանքով պետք է ասեմ, որ համաձայն եմ մայրիկների հետ, իրենք երեխայի հետ պարտավոր են սովորել, պարտավոր են, բառը պատահական չեմ ասում, որովհետև դա նաև իրենց որպես առաջարկ տալիս են ուսուցիչները միշտ լինել երեխայի հետ, որովհետև մենք բախվել ենք մի խնդրի, որ մեր դասագրքերը եւ գիտելիքի մատուցումը հաճախ երեխայի տարիքային հետաքրքրություններին եւ կարողություններին չի համապատասխանում, եւ միշտ իր հետ պետք է լինի մեծ, կլինի տան ծնողը որպես բացատրող մեծահասակ, ուսուցիչը, թե կրկնա ուսուցիչը, այս բոլորը այսօր ավելի պարտադրվել են
երեխային, որովհետև այն գիտելիքը, որը երեխան պետք է կարողանա սերտել, հաճախ իրեն համար միջնորդի կարիք է ձևավորում մեծահասակի կողմից հասկանալի դարձնելու այդ գիտելիքը, որը երեխան պետք է ստանա։ Սա մեկ, երկրորդը։ Այսօր այդ բոլոր տեխնիկական հնարքները, ինչպես դուք շատ ճիշտ ասեցիք, մեզ տալիս են հնարավորություն ուրիշ նաև աղբյուրներից գիտելիք ստանալ, և այդ գիտելիքը կարող է լինել և իրամերժ, և նաև կասկածելի։ Իսկ երեխաները այսօր շատ ավելի հեշտ են կարողանում այդ հնարքներից գիտելիք իրենց համար ձևավորել շրջապատող աշխարհի վերաբերյալ, և այստեղ էլ միևնույնը պետք է մեծահասակ, որը իրենց հետ միասին կկարողանա այդ գիտելիքը բաժանել, այսպես պետական, ոչ պետական, անգամ հավաստի, ոչ հավաստի, և անգամ վտանգավոր և ոչ վտանգավորի, այնպես որ մենք տեսնում ենք, որ իրապես ինքնուրույն գիտելիքի դաշտում երեխային վստահ թողնելը այսօր մեծահասակների կողմից բավականին անհանգստացնող առիթ է։ Իսկ այն, որ ծնողները հաճախ իրենք չեն կարող երեխային օգնել, երբեմն մարդիկ ունեն համապատասխան կամ գիտելիքներ կամ կարողություններ, իհարկե միանշանակ պարտավորել չեն այդ չափի գիտելիք ունենան, ինչպիսին պետք է ունենա ուսուցիչը տվյալ առարկան երեխային սովորեցնելու, և սովորեցնելու որպես գիտելիք, և նաև սովորել սիրելու սովորեցնելու։ Այ սա եւս խնդիր է այսօրվա երեխաների համար, և իրենք ընտրում են ցավոք այն մատչելի տարբերակը, որը կարող է իրեն տալ համակարգիչը, iPad-ը, հեռախոսը, այն բոլոր հնարքները, որոնք ես չեմ կարող ասել, որ մենք պետք է ժխտենք այդ բոլոր հնարքները, որովհետև իրենք արդիական են, և երեխային զրկել, ես եւս համաձայն չեմ այդ առիթից, բայց իր հետ միասին սովոր որել դա ճիշտ օգտագործել անպայման պետք է։ Իսկ այդ ամենը չի նպաստում, որ երեխաները նաև իրար հետ չեն կարողանում արդեն շփվել։ Իհարկե։ Երբեմն լինում էր, որ դասարաններով էին հավաքվում, ինչ-որ հարց քննարկում, պարապում, այսինքն այդ կոլեկտիվ մտածողություն, կոլեկտիվ հարաբերություններ, իսկ հիմա երեխաները միտեղ հավաքվում են բոլորը իրենց հեռախոսների, թե մեծերը և թե երեխաները, սա ինչին է տանում, սա խոսքի, մտածողության, լեզվի կարողությունների, շփումների, որքանով է։ Միանշանակ վտանգում է, և այդ սովորույթը միասին կամ գիտելիքի կամ խաղի շուրջ ընկերություն անել, և նաև կարողանալ դա զարգացնել, եւս սովորում ենք, և դա այնպես չի, որ երեխաները բնազդաբար դա կարող են անել, բնազդաբար իրանք պահանջ ունեն միասին շփվելու, բայց շփման որակը և ապահով որակը, պաշտպանված որակը, հետաքրքիր զարգացնող որակը, դա սովորեցնելիք է, և դա պետք է սկսել իհարկե այն մանկական հաստատությունից, որտեղ երեխաները և հոգեբանները գտնում են 3 տարեկանից սկսված երեխայի մոտ արդեն պահանջ է, և այդ պահանջը միասին լինելու նա նորից բնազդով ունի, բայց թե ինչպիսին պետք է լինի այդ շփումը և դրական պարզ է շփումը, և ինչպիսին պիտի լինի դրական պաշտպանվածությունը շփման մեջ, դրանք սովորելիքներ են, և այստեղ և ծնողները, և այն մանկական հաստատությունները, որտեղ երեխաները իրար հետ շփվում են, պետք է շատ կառուցողական լինի, պետք է երեխային որպես գիտելիք դա տրվի։ Այսպիսի մի հետաքրքիր դիտարկում ունեմ ես, որ ծնողները շատ փոքրիկ երեխաներին հաճախ դիտարկում են որպես դե ինչ է հասկանում փոքր է, և շատ ավելի ազատ են իրենց զգացումները դրսևորելու երեխայի ներկայությամբ, բայց երբ պետք է նկատողություն անել երեխային, շատ կարճ ասում են՝ մի արա, չի կարելի, չես հասկանում, որ չի կարելի, բայց իհարկե չի հասկանում երեխան, նա զգում է, բայց մինչև որոշակի տարիք իրեն զգացածը հասկանալ, մենք ենք օգնում իրեն, և այս դեպքում պետք է շատ ուշադիր լինենք երեխան որոշակի տարիքից, երբ արդեն սկսում է ուշադիրի շուրջը նայել, նա արդեն շատ շատ զգում է, մեր չափ զգում է, բայց գիտելիք
նա ձևավորում է արդեն տարիքի հետ մեզնից ստանալով իրեն և մեր զգացումների բացատրությունը։ Տիկին Իսրայելյան, տեսեք, մենք ծնողների վրա ենք հիմա շեշտադրում անում, բայց երեխան օրվա մեծ մասը անց է կացնում մանկապարտեզում, դպրոցում և հնարավոր են ընտանիքներ, որ երեխաների հետ շատ քիչ են շփվում։ Այո։ Մենք ոչ բարով այս վերջի տարիներին տեսանք բռնության դեպքեր, թե մանկապարտեզներում, թե դպրոցներում, ուսուցիչների կողմից և ահազանգեր ինչպիսին եղան, այդ պահին խոսեցինք, անցավ և հիմա դպրոցներում, որքանով ես տեղյակ եմ, կան հոգեբաններ լինում են նաև մանկապարտեզներում։ Ինչպես պետք է ծնողը վստահ լինի, որ երեխան հուսալի ձեռքերում է։ Գիտեք, շատ ցավում եմ այդպիսի դեպքերի համար, որովհետև ես չեմ կարծում, որ ցավը երեխային կարող է ինչ-որ լավ բան սովորեցնել, հա, ցավի ազդեցության տակ երեխան միայն վախի առիթով ինչ-որ բան չի անի, բայց դա երբեք չի նշանակում, որ նա սովորեց լավ վարք, հա, կամ ճիշտ վարք դրսևորել, այնպես որ պիտի այդ վախեցնելը և ցավեցնելը բացառենք իսպառ այն մեծահասակների մոտ, որոնք աշխատանքի բերումով երեխաների հետ են աշխատում, և ամենաառաջին կարևոր ընտրությունը այդպիսի աշխատանքի պետք է լինի երեխաներին շատ սիրելը և շատ մեծ ձգտումը իրենց հասկանալու, իրենց հետ զգալու և զգացածը խոսք, վարք, շփում ձևավորելու առիթով։ Այստեղ պետք է շատ հստակ ընտրությունը դրվի երեխային չվտանգելու առիթով։ Իսկ հետո արդեն գալիս է այն գիտելիք տալու պատրաստված լինելը ուսուցչի մոտ, մանկավարժի մոտ, մինչև որոշակի տարիքը երեխաներին դա պետք է անել միայն խաղով, հետո խաղ ուսումով, հետո արդեն երեխաները, երբ իրենց սովորելու դաշտում կզգան, ինչպես ես նախադասությունը ասեցի, սովորել սիրող, այդ դեպքում արդեն իրենք կարող են նաև ինքնուրույն սովորելու դաշտում դրսևորել իրենց կարողությունը, բայց այդ տարիքը, երբ երեխան խաղով պետք է իրեն շրջապատող աշխարհը ճանաչի, ուրեմն իր հետ պետք է լինեն ոչ այն թողինցներեն, բայց տարիքով հոգնած, նյարդային, մի կերպ երեխաներին խնամքով դիմացող մասնագետներ, այլ պետք է լինեն երիտասարդներ, որոնք հաճույք ստանան երեխայի հետ խաղով իրեն հասկանալ, իրեն հետ ապրումակցել և իրեն հետ միասին ոգևորված ուսումնասիրել շրջապատող աշխարհը։ Դա այն է, ինչ մենք անում ենք մեր կենտրոնում և անում ենք իհարկե երեխաների հետ, որոնք հոգեբանական խնդիրներ ունեն, որոնք գուցե մի քիչ էլ համակցված են ֆիզիկական որևէ խնդրով, բայց այստեղ կարևորը իրեն հոգեբանական վստահությունն է իր կարողության մեջ, և բացարձակ արդյունքներ ենք տեսնում այն դեպքում, երբ երեխան խաղի և խաղով շփման միջոցով իրեն ճանաչելու դեպքում շատ լավ քայլերով առաջ է գնում աշխարհը իրեն համար բացահայտելու և իրեն ճիշտ պաշտպանությունները, որոնց մեջ մտնում են նաև բռնության դեմ պաշտպանությունները, մենք սովորում ենք չխեղճանալ, բայց նաև ոչ դա լինի հրելով, կծելով, հա, և ընդհանրապես ֆիզիկական բղավելով ուժով իրենց պաշտպանելը, այլ ընդհանրապես իրենց կարող խելացի ուժը ցուցադրելը, և այս դեպքում երեխաները շատ միտված են միասին խաղալու և միասին կարողանալու գիտելիք ձևավորելու դաշտում և այդ մեծահասակի խորհուրդը լսելու և մեծահասակին իրենց սեփական զգացումները բացահայտելու, և կարծում եմ, որ այդպիսին պիտի լինեն մանկական հաստատությունների այսօրվա մասնագետները, ուսուցիչները, դաստիարակները։ Ձեր կենտրոնում ինչ մասնագիտության բժիշկներ են նաև աշխատում? Մենք հոգեբաններ, թե բժիշկները մեր կենտրոնում չեն, բայց մեզ հետ համագործակցում են, դա մանկաբույժ, նյարդաբան,
հոգեբուժ, որոնց հետ միասին մենք, եթե պետք է երեխայի հոգեբանական խնդրից զատ հասկանալ նաև իրեն առողջական խնդիրները, խնդրում ենք, որ ծնողները այդ բացառումները ունենան կամ բացահայտումները ունենան, որ հոգեբանական աշխատանքը արդեն լիարժեք լինի։ Այսինքն երբեմն առողջական խնդիրներից կարող են առաջանալ որոշակի հոգեբանական խնդիրներ։ Տեսեք, օրինակ, մենք հիմա ունենք, այո, բալիկներ, որոնք ունեն թեթև դրսևորված այսպես նյարդային ճղաձգվածության խնդիր, որ նյարդաբանի բուժման առիթ է, բայց իրեն սեփական կարողությունները բացահայտելու, չվախենալու շրջապատող աշխարհից արդեն հոգեբանական աշխատանքը տանում են մեզ մոտ հատուկ մանկավարժ և հատուկ հոգեբան մասնագիտությամբ երիտասարդներ են, որոնք արդեն մոտ 10 տարի, կենտրոնը մեր 10 տարվա պատմություն ունի, և մինչ կենտրոն հիմնելը ես 15 տարի աշխատեցի հանրապետական հոգեբուժական և նյարդաբանական հիվանդանոցների հոգեբանական կենտրոնը ստեղծելով ֆրանսիացիների հետ աշխատելուց հետո ուղղությունը վերցրեցի դեպի մանկությունը ավելի շատ, իհարկե նաև մեծերի հետ աշխատելով, ծնողների հետ, բայց այդ երեխաներին պաշտպանելու առաքելությունը շատ եմ զգում իմ մեջ, և կարծում եմ, ինչպես ամեն հայ, մենք երեխաներին շատ սիրում ենք, մեզ համար երեխաները շատ մեծ արժեք են, ուղղակի թե ինչպես պետք է իրենց օգնենք, որ իրենք աշխարհում և իրենց կարողանան տեսնել աշխարհում պաշտպանված, բառը հենց այդպես էլ ուզում եմ օգտագործել, պաշտպանված լինելով խելացի, ուժեղ, կարող, և այս դեպքում մենք երեխաներին օգնում ենք, և եթե կա շփման ընդամենը խնդիր, և եթե կա խոսքի խնդիր, որովհետև այսօր մենք այսպիսի մի նաև բախման մեջ ենք իրականության հետ, որ երեխաների լսողության հասու են շատ տարբեր լեզուներ, շատ վաղ տարիքից, նույնիսկ մեկ ընտանիքում կարող են տարբեր լեզուներով խոսել, և երեխայի մոտ հոգով խոսելու ընտրությունը, որը պետք է լինի մայրիկի հետ, հա, մայրիկի ձայնավորումը, դա այն առաջին կրկնելի պայմանն է, որից երեխան ձևավորում է սեփական խոսքը, դա կարող է երեխայի մոտ խառնվել, և ընտրություն չանելու առիթով երեխան չխոսի, և որոշի, որ ավելի լավ է չխոսեմ, քան չկողնորոշվեմ, թե ինչ լեզվով խոսեմ։ Տիկինին էսա, քանի որ մեր Տիկին Իսրայելյան, ներեցություն, քանի որ մեր հաղորդումը մոտենում է ավարտին, սա վերջին հարցս է, գուցե մենք հետագայում նորից կշփվենք և հաղորդումներ կունենանք ավելի մանրամասն, լուրջ խնդիրների մասին կխոսենք, ինչ սովորեցրեցին ֆրանսիացիները հայերին, ինչու հենց ընտրեցիք ֆրանսիական մեթոդաբանությունը և ինչու հենց այդ ուղղվածությունը տարակ դեպի մանկություն։ Կարծում եմ, նաև իմ անձնական մոտեցումն էր մարդ գաղափարին, հա, այսպես զգացումներ, միտք, վարք, շփումներ, պաշտպանություն, որը իրենց մեզ առաջարկած օրտոդոքս ֆրեյդական հոգեվերլուծական դպրոցի մասնագետներ էին եկել, ուղղությունը շատ հասկանալի եղավ, թե ինչու մենք այսպես ենք շփվում, ինչու մենք այսպես ենք կայանում, և ինչ մտքերով և ինչ խոսքով ենք դա արտաբերում, որովհետև սա ենք զգում, այս շղթան այնքան ինձ համար հետաքրքիր էր, և հետո դա ազատամարտիկների հիվանդանոցն էր, և այնտեղ իրենց աշխատանքը մեր վիրավոր առաջին Ղարաբաղյան պատերազմից հետո զինվորների հետ, և մեզ մանրակրկիտ այսպես բարբար ուսուցանելը, թե ինչպես ենք մենք մեր զգացումները դարձնում խոսք, ես հասկացա, որ մենք բավականին մոտ ենք զգացումները խոսք դարձնելու և վարք դարձնելու, և աշխարհի նկատմամբ զգացմունքային մոտեցմամբ ինձ համար մենք և ֆրանսիացիները և իրենց զգացումը խոսք դարձնելու
այսպես մաթեմատիկորեն ճշգրիտ ճանապարհը շատ գերեց, շատ գրավեց եւ եւ ձեր ընտրության հարցում դուք չեք զղջում, ճիշտ ընտրություն եք կատարել։ Ոչ միայն չեմ զղջում, այլ այնքան եմ սիրում, որ ամեն կերպ փորձում եմ փոխանցել։ Մեզ մոտ գալիս են նաեւ ուսանողներ պրակտիկա անցնելու եւ փորձում եմ նրանցել շատ մաչելի հայերեն դարձրած փոխանցել այս գիտելիքը եւ շատ հաճախ ասում եմ, որ հոգեվերլուծությունը դա խոսքային մաթեմատիկա է։ Եվ ձեր կենտրոնի հասցեն եւ հեռախոսահամար այս հարթակից կարող եք փոխանցել մեզ լսողները եւ դիտողները, եթե ցանկություն ունեն ամեն դեպքում խնդիրներ ունեցող երեխաներին վերել կենտրոն, կարող են օգտվել հասցեն եւ հեռախոսահամար։ Հաճույքով կօգնենք, մենք գտնվում ենք Չարենց 42 եւ Սայատնովա 39 այդ Խաչմերուկային բակում, հասցեն ինքը Չարենց 42-ի 28 հասցեով բակն է, իսկ հեռախոսահամարը երևի թե պիտի խնդրեմ, ադմինիստրատիվ հեռախոսահամարն է, դա մտնեն Facebook-ային էջ եւ ծանոթանան բանալի ընտանիքի կենտրոն մեր հաստատության հետ եւ այնտեղ իսկ Facebook-ի էջով հնարավոր է ինչ-որ հարցեր ուղղել եւ կարողանան պատասխանել։ Կարելի է, իհարկե ավելի շատ կենթանի շփումը։ Հա, կենթանի շփումը, իհարկե մենք կովիդից հետո նաև օնլայն աշխատանք ունեցանք աշխարհի շատ ու շատ մեր հայրենակիցների հետ, բայց իհարկե կենթանի շփումը երեխային տեսնելը եւ միասին երեխային այդ ժամանակը տրամադրելը ծնողի հետ շատ ավելի արդյունավետ է, բայց կարճ հարցեր իհարկե կարելի է։ Տիկին Իսրայելյան, շնորհակալություն եմ հայտնում այս փոքրիկ տեղեկատվական հաղորդումը կարծես թե սա, բայց խնդիրներին կարելի անդրադառնալ, օրինակ այսօր արդեն համացանցում լուր էր տարածվել մի ինքնասպանություն գործած պատանու մասին, դրանք մի խոսքով պետք է հասկանալ ինչու են այդ քայլին դիմում, մեր իրականությունը այնպիսին է, որ պատերազմից դեռ մենք դուրս չենք եկել եւ մեր խնդիրները արցախահայության հետ կապված, ինչպես ընդունեցինք Փառք Աստծո, բոլորս էլ հասկացանք, որ սրտացավությամբ, հոգատարությամբ, բայց պետք է անել այնպես, որ նրանք մնան մեզ հետ, նրանց խնդիրները մեր խնդիրներն են, եւ քանի որ երեխաների հետ խոսեցինք, կան նաեւ լեզվական որոշակի դժվարություններ այնտեղից եկած երեխաների շփումը այստեղի, այնպես որ կարծում եմ մենք ձեր կարիքը կունենանք այս հարթակում, մեր աշխատանքները կլինեն շարունակական։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հիշեցնեմ, որ իմ հյուրներ բանալի ընտանիքի կենտրոնի հիմնադիր, ֆրանսիական հոգեբանական դպրոցի հոգեթերապևտ, կլինիկական հոգեբան Նարինե Իսրայելյանը։ Հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։